Evet, tarihi bir araç ki yapma hayalde bir marlon marlon var. Biz hep bir... İçerim lan. Koç. Ben de biz biraz bir hayastani grubu geçiyorum. Asıl bir mesele Çabuk bildiği bir yokuşun yaşı. Dilek ve akıçan olur dalgileri. Koç bir şarjan. Ve dakikan kanka kalmışsın da bu şapkı bir kavurma bulurdum. Ankan hastak, bu hastak olup avrupa içi yere Orkan 2018 araştır. Yepek mekçen kızgası, Pekişan Zerke, Aşkan Olbaz Mehmet, Aşkan Olbaz Haymuşa Uyide, Aşkan Hangaro, Aşkan Boçikası, Aşkan Havapaz İmbarıdamlarını, Aşkan Dişümen Arturo Sahacan, Rol Patronu, İhraşan'ın demak arasımları arız ve Müşakliki Korun'da Yerin dergi anlatmış Ravagun mekanacı ararız ve hayat suyu. Diyasas evi var, bir kanyan kamen bindi. Yerin çarba çoğu batırı, arba çoğu da uğba çoğu da ağabeyi. Verçeriz Belorusi İmparatörü'nün yürütüğünü dinlesiniz. Miskun, Mişatay'ın Paradonans kasneli olarak çarkı. Ne CEO Hamazay'ın CEO Fınakan'a var, devlet gazı yaktor nakarılıçın. Bu Müşakulti Belorusi gazının nakarılıçın. Bir kanyamız daran belirtin, daran belirtin ve çok patlaskanı belirli bir hakkı ve çarşı yukarıda ve kırgılması nafara rüçünü ay seramikli böyle bir arıcı için çünkü Hoste kırgılme Hayastani Belarusi Mışakut'a kapeli nasi görüp taştak sayın hala bölgülü yıkne Aha aç beş etakan karuçi devke eğitimle böyle uhaki hestu mekamına kadiz ayzı şakulte Sayın Hoste yukarıda Հայտին բարձր բանալիք, իմ խնդրակ հետևյալն է, եկեք եսօրը գնահատական է կարվում ես լիարժեք ներկայացրեցի, ինչ-որ կերպով ձեր մտածումները առաջիկա ժամանակների մասի թողնում, ինչպես եք տեսնում, այլ բանք է։ Şuan kalem, Abdülhan Bebanyan, Karakacan Mehmet Çaba, Abdülhan Kasyaklı. Yes Doğakan Fundasi'ne verildi. Amaçları İmpatmasyon Reç, Şahar'ın Neyli Kesak Yüzyıl, Teşkilese Karahatse, Babakan Yerkar Jaman Akın, Çınmalı İmpatmasyon Hatır. Yefırası Çiz Tatsın, Alankan İlagor Terası'nın Kişmanı'nı Yerkar'sine, Այնպես են արել, որ շարժումը անգամ 10 տարի չի մարել, մենք սկսել ենք զարգանալ։ Եվ նրանից հետևելով, ես ինքս ունեմ առաջարկներ ձեզ շարժումը հետապած, որտեղ ես ինքս ասում եմ, որ ոչ կան ներկա արագ հաջողության հասնելը, եւ ունեմ առաջարկներ ձեզ, թե անունը ինքս ներկայացնեմ։ Իսկ ինչ վերաբերում է մշակույթի հետ կապված, ապա պատմության ցերից ելնելով, Ուրեմն այսօր Հայաստանում տեսնում ենք ժողովրդի տարբեր շերտեր, և կա մի շերտ, որը դժվարաբար ընդունելու չի, ազգորեն կանոջ հատված են մասնակից իրենց, իրենք այսօր ունեն մի ապրույց պետական, որը իրենց մշակույթ տա, և այս շերտը հիմա գտնվում է բացի թուրի միջակայքում, իրենց այն մշակույթը չի տարվում, որի կարիքը այսօր կա։ Եվ համաշխարհային խորհրդի ձեռնով ես առաջարկում եմ, որ սրբապատկան մտածի մշակութային խորհուրդ ստեղծելու մասին շարժման մեջ։ Նախկինի մշակութային պատկային խորհուրդ թե հասարակական թե ազգային, ամենայն ենք մշակում է հայեցյան պարտ, թե ինչպես է լրացնելու այդ բացը, որ պետականորեն մշակութ չկա, հատկապես ստեղ են դժվեց, հնարավես որոնել մշակութային հավատարմություն չի տա։ Ես կարող եմ ասեմ, ես այս ուղղությամ մտածումներ ունեմ, եթե հետաքրքրվում եք, կարող եմ առանձնահանգումների ժամանակ ձեզ ասել, որ շատ շնորհակալ եմ։ Ողջույն, Ռուսմանայի ես Լիլիթ եմ, Բլեյանի Լիլիթ, երգեր եմ բերում, որպես նախկին լրագրող մի քիչ ճանաչում եմ մեզ, հա։ Ես ուզում եի ոչ թե հակադրվելով, այլ լրացնելով, խորհուրդներ և այլն միշտ կարող են ստեղծվել։ Ես կարծում, որ այստեղ շատ ավելի ցանցային պիտի լինի մոտեցումը։ Մեզնից ամեն մեկը
այստեղ շատ լավ զգում եմ ինչ է կատարվել, ինչ է կատարվում եւ ինչ է սպասում։ Այդ զգացողությունները փոխանցելու եւ տեղերում փոքրիկ այդ փոխպճակները ստեղծելու հարցը պիտի լուծվի։ Այսինքն, այսպես ես այսպես չեմ պատկերացնում, որ սա մի փողոց է, որը յերթը գնում է եւ հասնում է մի տեղ եւ այնտեղ անում է ինչ որ գործողություն։ Ես ավելի առողջացնող այդ շարժումը պատկերացնում եմ տեղերում առողջացման պրոցեսի պես։ Ամեն մեկի շուրջ ստեղծումը այն առողջ միջավայրը, այն պրոցեսը, այն մաքրման, որի համար ի վերջո այս ամեն ինչը ենթադրում եմ սկսվել է։ Ցանկացած մարդ մեզից ո՞վ ոլորտում ուզում է լինի, ես մի փոքրիկ համերգի ժամանակ, մյուս իր ներկայացման ժամանակ, չխուսափելով ու չվախենալով քաղաքականացվել այդ տեղից, որը ամենևին վախենալու չի, որովհետև պոլիտիսմոսը նույնիկ մշակույթն է հունարենում։ Եվ այնպես որ մենք մեր շուրջ ստեղծելով այդ միջավայրը կարող ենք շատ ավելի հեռուն հասնել, նույնիսկ ոչ կար ժամանակում։ Այս պրոցեսը ինձ համար անձամբ այն ջարդող փշրող պրոցեսը չի, այլ բուժող պրոցեսն է։ Եվ եթե մենք իրոք ուզում ենք այդ բուժումը, մենք այսօր կարիք ունենք այդ բուժման, ապա այդ բուժման ամեն մեկս մեր պատկերացրածով մեր կարողության չափով ունենանք այդ մասնակցությունը դրան, այսինքն ոչ թե մենք որպես զինվոր, ինչպես ասում են քաղաքականավորները, հա, այլ բժիշկ, մենք մեզ բժիշկ կզգանք։ Եվ սանիտարի օրինակը այս պարագայում շատ դիպուկ է, այսինքն այդ չվախենալը պիտի սկսվի մեր միջավայրի հետ շփումից չվախենալուց եւ այդ ձևակերպումներից չվախենալուց, ինչը նշանակում չքաղաքականացնել, հնարավոր չի Հայաստանում ապրել եւ չքաղաքականացնել պրոցեսները։ Մշակույթը քաղաքականություն է, մշակութային քաղաքականությունը ինքը որոշում է ամբողջ քաղաքակրթական միջավայրը, որում ենք ապրում ենք։ Այնպես որ այդ ձևական կլիշեավորված բաներից դուրս գանք, ամեն մեկս մեր դահլիճում, մեր ցուցասրահում, ամեն տեղ մենք անենք այդ բուժումը, մենք անենք այդ քաղաքականությունը։ Եվ չգիտեմ, դա կարող է մի ամսի թողուց չտա, դա գուցե կես տարի օգուտ կտա, բայց դա կտա այդ օգուտը։ Եվ ի վերջո այս ինքնամաքրման պրոցեսը, ես այդպես եմ տեսնում, մենք 6 տարի առավելևս Արցախի շրջափակումից հետո մենք անցել ենք շատ ծանր փուլի միջով, մենք հիվանդ ենք, այդ բուժումը մեզ բոլորիս պետք է, մենք մեր վրա գրում ենք շատ ծանր մեղք, ամեն մեկս առանձին եւ որպես հասարակություն ամբողջությամբ վերցրած, եւ այդ բուժումը մեզ շատ պետք է, եւ կլինի Փաշինյանը, չի լինի Փաշինյանը, ինքը չի լինի մի օր, այդ օրը հավանաբար մոտ է, բայց դրանից մենք չենք բուժվի, եթե մենք այդ պրոցեսին այդպես չնայենք։ Կներեք, որ ես կարող խոսեցի, բայց ես այդպես եմ տեսնում, աշխատանք մեզ հետ, ինքներս մեր մեջ, որ աշխատանք ամեն մեկս մեր տեղում, որը չի բացառում այդ հակառակը, օգնում ամբողջ պրոցեսին ու մինչև վերջ։ Ստորագրահավաք, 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 ստորագրահավաք,
ենթադրում են, որ ամ բարդում ակտիվորեն մասնակ չէ։ Այս ժողովիտ լինեն, այս ձեռնալ, այս այսօրվան շարժման, սեպասան շարժման։ Ես խնդրեի շատ երկար չխոսել, չպայց թեման եմսին է, որ խոսելու Info, Shemim Shushi, or Yom Shushi, երկու բառ ուզեմ ուղղակի ասել, հիմա ավելել, որպեսի ճիշտ իմ ազդիկով ճիշտ ուղղության տալու այս ապաշխարակը, քանի որ այսօր խնդիրը մշակույթային հարցերը չեն, այսօր խնդիրը գլուխն ազգան, որը մտած է։ Եվ այսօր մենք որպես մշակույթային որոշումների ոչինչ, մենք ոչինչ չենք կարողանել, եթե այդ գլուխը կա։ Այնպես որ եթե այդ թեմայից խոսենք ավելի ճիշտ է, քան մշակութային խնդիրը։ Ուրեմն ես Աշոտ Կիլուկյանն եմ, կոնկրետ առաջարկ ունեմ, որ շատ ճիշտ ասեցնում եմ, ոչ թե խոսանք մշակութի ապագայի, մշակութի ինչ վիճակում ես դարձել, այն կոնկրետ հիմա ինչով կարող ենք օգնել։ Օրինակ իմ համար շատ տարօրինակ է, որ Հայաստանի մյուս մարզերում բացի Տավուշից չկա այնպիսի արձագանքներ, ինչպիսին որ Հարիր պետք է լինի։ Շիրակում ասենք, բայց Զանգեզուրում իմ համար ընդհանրապես ձեզ պարադոքս է, որ Զանգեզուրից, որովհետև վերջնական գերխնդիրն ու տիրախը Զանգեզուրն է, որը հասկանում է այս ամեն ինչի պետականականությունը, ոչինչ չկա, գուցե մտածեք, կազմակերպեք ինչ-որ խմբեր, չգիտեմ, ես մի ժամանակվա Սովետի վաղ լավ բաներ կարագի պսկածները, չգիտեմ ինչ ա։ Եվ մեզ ինչ-որ բաներած գնանք դեղ, գնանք մարձ է, միջև բերվի, միջև չգիտեմ ինչ։ Ասենք լինք պոքր խմբերով հինգին գոգին, որոնք ասենք նաև որ մշակութային ինչ-որ մի բան կրենք այսնը, բայց խոսակցությունը բանը ժողովրդին կլինի, որտեղ եթե մնացինք համերգի հույսի, ամենքի հույսին մնացին, տեսնենք մեկը մեր բաներով, նարովներով, մեկ ինչպես է բաղմը սորասական պահին հիմա։ Նրա մասին է պետք ամտացում, ինչ-որ դիմումի կարգով կամ ինչ-որ բանով մշակույթային ես որ անց հավատված է ամբողջ ինտելիգենցիան, պետքա դեմնի, որ ես չկան։ Երկրի լինելույթյան հարցն ա դրված ժողովուրդ։ Ես գիտեմ, որ մենք շատ հանճար եղա արդենք, Ամերիկայում Սարոյան կտանք, Ռուսաստանում կտանք բանը Խաչատուր, Արամ Խաչատրյան, կամ չգինեք Դարեգերդի եմ, գիտեք, բայց հիմա դրած աստեղ կոնկրետ երկրի հարցն եմ դրած, սրան շատ ուրջ պետք ա վերաբերվենք, եվ եկեք մտածենք ամեն մեկս ոչ մի բանով մեր ավանդը սատար կանգնենք, չգիտեմ, այդ ուդաներ գնալով, ռարոններ գնալով, մինչև Մերլինից սկսած, Ռուսից սկսած, որ չգիտեմ, որ որտեղ ենք Վանաձոր, որեկի բան է։ Գյումրին ասմեք, Գյումրին ասմեք աշխուժը, բայց Գյումրին այդ աշխուժությունը բանի հաշվում է, որ բանի դաշվում է, որ դոսովական դաշվում, աշխուժությունը շոշապելի չի, ոնց որ դարոժից է եկել։ Մեր լրատվականների, հանդիմս մեր լրատվականների, որ դուրտոր տեսովական հաշխուժություն կա։ Մի բան է վուտոր աշխուժությունը, մի բան է իրական աշխուժությունը։ Եվ վերջում որ եկ չմորոնակ դենի 88 թվականի ես ժայն կրահն եմ 24 տարեկան, մեզ էր ստացվեց, են հավազնային մեջ շարժումը ստացվեց, ստացվեց մի բանի համար, որով եթե բեմը հարտակին կանգնած էր մտավորականությունը ժամանոքրը, իսկ մտավորականությունը ժողովրդի ջերմը չափնա։ Եթե չկա մտավորականությունը ժողովրդի հետ, ինչ որ մի բանը մտավեց,
մասից ավելի շատ պրակտիկորեն մտածելու մասին է, դուրս գործելու բանը։ Շնորհակալություն։ Աշոտ Պետրոսյան, Եղանակարիչ, ուրեմն Աշոտ, շեշտը պետք է դնել այսօր Տավուշի վրա, Գյումրի բան պետք չի գնար, կհաղթենք Տավուշում, մնացածի կարիքը այրել, այո, Տավուշ և Երևան։ Ես շատ համաձայն եմ, որ իսկապես համաձայն եմ և քաջալերում եմ, որ հենց այդպես պատվիրակվեն մեր սիրելի մտավորականները, մշակույթի գործիչները, արվեստագետները, գնալու տարբեր մարզեր աշխատանք։ Որովհետև Տավուշում խնդիրը ուծումը Հայաստանի կենտրոնում է, բայց ամբողջական մեր երկրի մասնակցությամբ։ Եվ շատ լավ կլինի կարծում, շատ հետաքրքիր ու լավ քայլ կլինի հատկապես, չեմ ասում, ամբողջ տարածքով գնալ, բայց գոնե մեր խոշոր քաղաքները մեկնելու, հարակից գյուղերը մեկնելու, կլինի Գյումրի, կլինի Բանասոր, կլինի Հարավը, Հարավում ավելի ակտիվ աշխուժ մեկնելու հարավ, ինչու՞ չէ մեկնելու Գեղարքունյան շրջանի տարբեր վայրեր, այսինքն ինչ կա վնաս դրա մեջ, ոչ մի վնաս չկա, մի խումբ է թող, Տավուշ գնա, Արդիպի մարդկանց, ամենուր լինեն, որովհետև ընկիծը օրգանական, որքան գալիս ացնում է Երևան, այդքան էլ Երևանից տարածվում է ամենին, բայց լուծումը ի վերջո ըստ էլ այստեղ։ Ես պատահական չասեցի, Տավուշում, որովհետև գնալու են լիքը կենաց ասողներ կան, գետնի վրա կլիք տվող ապեր, Տավուշում գետնի վրա կլիք տվող ապեր, ժողովուրդը մեր կարիք ունի հատկապես արվեստի աշխարհի մասին։ Աշխատ գետնի վրա կլիք տվող ձևերից մեկը դեր մարդկանց գնալ քաջալերի մեջ։ Մեթոդները, միջոցները, եղանակները տարբեր են, այնպես որ որը մեկը մյուսին չի կարող բացասել։ Էրիկ Խնդրեմ։ Ես մի անգամ որ հանդիպան ժամանակ ծրտաշար ասեցի, որ զուգ վերցնել եք պատասխանատվություն, պատասխանատվություն դրեցիք նաև վիրականչի հայի վրա։ Դեք ինչ ճիշտ հասկանում եք, մենք այսօր այստեղ որ հավաքվել ենք, ես չեմ ուզում ասել, որ մենք մշակույթի գործիչներ ենք, կամ իշխանական մտային բլոկի ներկայացուցիչներ ենք, հիմա պետք է զարգացնենք։ Այսօր ես այդ բառը օգտագործելու համար դերուսան խնդրել, քաղաքգլուխը եկեղեցին է և հաջորդը պետք է լինի դեսուն։ Այդ երկու բանն է, որ մեզ որպես հայեր ազգանունացնում, որպես հյան ազգանունը կրելու, իրավունք ունենալու առանձնացնում։ Եթե մենք հանկարծ, այսօր որ հարցեցի սրբազանազրույցի հաղթելը ինչ է գնալու, ինչ է ինչ է, ոչ թե ոչ թե ևս մեկ անգամ ուզում էի համոզվել կամ կասկածում էի, այլ ինձ իմ համար ևս մեկ անգամ այդ ստորակետը դնելու, առաջ շարժվելու կերպեր։ Եթե հանկարծ ու հանկարծ մենք կորցրեցինք և եղեցինք, մենք կթորցնենք ուղղակի մեր դեմքի ոչ թե քեզ, այլ շատ մեծ մասը, ու հաջորդը դնելու լեզուն, ու մենք արդեն ոչ թե երկիր ենք կորցնում, այլ հայ լինելու իրավունք ենք կորցնում։ Այնպես որ ընկերներիս Լիլիթի և Արմանի Օրի ասածներին, ընդհանրապես մի բան եմ ասել, կգնանք Տավուշ, գնանք Սյունիք, գնանք Շիրակ, որտեղ տեսնենք ակտիվություն, կարևոր չի։ Մենք այսօր յուրաքանչյուրս մեր ձեռքին ունենք լսարան, յուրաքանչյուրս մեր շրջապատում, պետք է կազմակերպենք այդ ցանցային շրջապարարտը։ Այդ ցանցային լուսավորումը, սա պայքար չէ, մենք արդեն այդ լուսավորումը պետք է դառնանք, լուսավորենք, ճշմարտությունը հայտնենք, և միգուցե այն մարդկանց, որ վաղուց կուրացել են և չեն ուշացել ճշմարտությունը, միգուցե մեր մոտ ստացին մեկ կամ երկու, երեք ևս փորձ դրկել։ Շնորհակալություն։ Սրբազան սրբազան, երկար տարբեր պատվիր ունեմ ճանաչելու սրբազանին, ժամանակացնենք համատերած և համերկանքները։ Եվ սրբազանի շարժման առաջի օրանից միացել եմ և ինքնաբերես և իմ ամբողջ շրջապատի կոչ եմ արժանանա։ Ես
ինձ ճանաչողները գիտեն, ես երաժշտության մեջ կրված, կյանքի երաժշտության մեջ պատրիարտում արդեն, բայց կյանքում առաջի անգամ բերքի քաղաքական խոսք ասեմ, եթե ինչ-որ մի պունկտի մենք ընկերներով, մի քանի ընկերներով, արվեստագետ, ոչ ենք անում, որպեսզի դուք քանի որ ոգևորական եք եւ կաշկանդված եք որևէ ապանքներով, աֆիլիացված եք ոչ մի ուսապրություններ, դուք բացահայտեք վերջապես այն ճշմարտությունը, որ այն ոգևորությունը ինչ որ եղել է 2015 թվականին. Ես նկատի ունեմ մեր ժողովրդի հետ կատարվել է մեծ ողբերգություն եւ մանրամասները թաքցվում դա քիական գործերանելիքն է, ոչ կոմպոզիտորի անելիքն է, ոչ մշակութային գործի, դա պետք է ամեն դիմադիր պատկանավորները, բայց իրենք կաշկանդված են։ Բացահայտեք ինչ է 15 թվականին, ով է իրականում Նիկոլ Փաշինյանը, ովքեր են իրենք դրել ինչ նպատակով, եւ ես ամոստված եմ, որ այդ մութը երբ որ այդ լույսը բացվի, դրանից հետո ձեզ կմիանան 100 հազարավոր մարդիկ, որոնք որ բոլորության մեջ են։ Ժիրակ ջան, ամեն ինչ գիտեի, բայց որ հարցը ինձ է, որ ընդհանրապես գործարարներն ու ներմերը չգիտեն։ Գործարարը գիտեի, հազարում են մարդու մարդ լինելը գիտեի, էլ ինչ կար։ Նամ համրանդութերի իրական լինելը գիտեի, միլիոնավոր դոլարները ստանալը գիտեի, անհավանության գագաթին գտնվելը գիտեի, այս որ հանձ է և մեկ է չգիտեի, այդ են այսօր այդում ես։ Սիրելի մերձաններ, Հայաստանի մշակութային գործիչների բաղադրը էստեղ է, ինձ համար շատ սիրելի մարդկանց տեսա, դուք տարբերվում եք բոլորից նրանով, որ ոչ միայն ապրում եք, այլև ապրեցնում։ Եվ ձեր մեջ են նաև նրանք, ովքեր անմահականության խորհուրդն են կրում, և այն շարունակաբար, որ եկել հասել են այս օրերը, հենց այդ անմահականների շնորհիվ և վերջի շրջանի մեր այդ հզորները, մեր հանճարները, այն հարումները, որ արել են, դրանք շատ կարևոր շտրիխներ են մեզ համար, մեր կյանքում որպես ուղեցույցներ։ Ես ուզում եմ Հրանտ Մատևոսյանի խոսքը հիմա հիշել, երբ ասում էր Արցախը հանձնողին, անգամ թուրքը դավաճանքը համարի։ Եվ նրանք Արցախը հանձնողների հետ վարվում են այնպես, ինչպես դավաճանների հետ են վարվում։ Եվ քանի դեռ այդ կրկնակի դավաճանները, որտեղ եւ այնտեղից եւ այստեղից այդ հղումներին են արժանանում, մենք որևէ առողջ մի չենք կարող ստեղծել, որովհետեւ սդի կայսրության մեջ առողջ միտքը չի կայանա։ Այստեղ իմ ընկերները հնչեցրեցին, որ այո, պիտի ազատվեն նրանից, որ որպես գլուխ է հանդիսանում, բայց ինչի գլուխ, դա չի կառավարության գլուխ չի ինձ համար, դա երբեք չի կարող առաջնորդել հայությանը։ Մի բան ուզում եմ հիշել, տարիներ առաջ էլ Սուրբ Հովհաննես հետևեցում Բագրատ Սրբազանը քարոզներից մեկում ասաց, երբ սիրում ենք, Աստծո հետ ենք մրցում։ Այ հիմա այդ մրցման մեջ ենք մենք բոլորս, մենք դեպի սերն ենք մղվում ատելությունը ոչնչացնելու, ճշմարտության սուտն ու կեղծիկը տրորելու, ոչնչացնելու, որովհետև դրանցով մենք չենք կարող առաջ գնալ։ Սիրելիներս, հայկականությունը պահելը առաջնային խնդիր է բոլոր արվեստագետների համար, և ես ուզում եմ հիմա մեր աշխարհահռչակ ջութակահարի խոսքը ևս մի անգամ հնչեցնել, Սերգեյ Խաչատրյանի ով իր համերգի ընթացքում ասաց, ոմանք փորձում են մեր հիշողությունը մեզանից խլել, մեր ավանդույթները ոչնչացնել, առանց այդ արժեքների ես ոչ միայն ստեղծագործել, ապրել չեմ կարող անգամ, և շատ ուզում եմ, որ բոլորս այդ դիմորը դառնաք։ Մեր քաղաքական գործիչներից մեկին հարցրեցին, ի՞նչ է կարծում, հաջորդ քայլը ի՞նչ պիտի լինի։ Ասաց, հաջորդ քայլը այն է լինելու, որ սպասեմ Սրբազանը ինչ ասում, որ կատարեմ։ Մեր բոլորի հաջորդ քայլը դա է լինելու, սիրելի Սրբազան։ Բարեկամներ, ներողություն ունեմ ձեզ մեջ ընկնելու համար։ Ես կուզեի փոքր ռեժիսորի աչքերով նայել երևույթին, եւ
բարեկամներ, եւ այսպես կոչեմ ներկայացնել մեր աչքի առաջ վերջին շրջանում ցանկացած ժողովրդական հնոստացում հիմքում եղել է, ես կարծում եմ, աստվածային նախախնդրությունը այն բանի, որ այս համակարգը, որ մեզ պատկերել է, ի սկզբանե մերը չի։ Եվ շատ կարևոր է, որ մենք այս անգամ արդեն քաղաքակրթական ընդդեմ կանաչենք, ոչ թե հերթական ընդդեմ, այլ հերթական նիկողը։ Շատ կարևորում եմ դրա համար այստեղ հնչող հոգևոր խոսակցությունները, նաև գենալվեստական տեսանկյունից երբ որ դիտում եմ Սրբազանի երկրին, թե դիպորիսը խոսում է ավերժախելու քրիստ, եթե որ խոսում է հոգևոր Հայաստանից, ես այդ նախախնամության ներկայացումից ուզում եմ։ Եթե մենք պիտի, ես կարծում եմ, այդ քաղաքական նոր ընդդրության առումով, մանավանդ այսօր քաղաքական համաշխարհային բախման մեջ շատ կարևոր է, որ համակարգի պահանջը հնչեցվեց նորացող Հայաստանից։ Այսինքն, ես կարծում եմ, որ մենք պիտի առաջնեկը լինենք այս կեղծ համակարգին, հակադրելով նոր քաղաքական նոր համակարգը, որտեղ հիմնական արժեքները լինեն ճշմարտությունը, ապահովությունը, բարոյականությունը, եթե չափես մեր ապար պահանջատիրությունը, մի խոսքով եկել է ճակատագրական գրականացման պահը, և ես ուզում եմ քույրս անդինք բոլորի համար շնորհակալություն հայտնել Սրբազանին, որ ինքը այդ այդ աստվածային նախախնդրության խնդիրը այս պահին վերցրել է իր ուսերին, և մենք պարտավոր ենք ներկայացնել, որտեղ այսօր ինչ եմ ասել, ովքեր են կանգնած Սրբազանին շարժման դիտումին, դիտումին հայ ժողովրդի ակնոցումն է, մեր զարթոնքն է, որը մենք այս անգամ տանուն տալու իրավունք չունենք։ Շնորհակալություն։ Հոսեմ այս եմ բանաստեր ստարտմանիչ, ես ուզում եմ առաջարկել, հանայ վերջերս իմ անցել եմ, որ ես նաև Կրեմլի ագենտ եմ և նարկո բարոն, բայց դա ոչինչ։ Կարճ, ուղղակի ասեմ, որ ես խնդրում եմ կազմակերպիչներին, ես խնդրում եմ, ովքեր որ վարում են ես կազմակերպչական հարցերով, ծով հավաքագրեն այսօր, նաև ուտքի մոտ մենք ստորագրեցինք, մեր համարները, հեռախոսի համարը գրեցինք, հավաքագրեն բոլոր մշակույթի գործիչներին, որոնք այսօր այստեղ են և որոնք այստեղ չեն նայել, բայց պատրաստ են ծառայություն մատուցել, դառնանք գործիք, մենք բոլորս եկել ենք, որ գործիք դառնանք, որպեսզի թերքենք մեր Հայաստանը և Արցախը, մեր հայրենիքը, մենք գործիքներ ենք, ուզում ենք շատ գործնական, հստակ, յուրաքանչյուրից վրա խնդրում եմ դրեք պատասխանատվություն, զանգեք, ասեք, որ այս ինչ գործնա պիտի արվի, և բոլորս պարտավորվում ենք գալ գործանել մեր հնարավորության սահմաններում, և ներկայության, և եթե պետք է մեր խոսքով, և երգով, և պարով, չգիտեմ, ռեժիսուրայով, կոմպոզիցիայով, ով ինչով կարող է, նաև լավ հայերենով, որովհետև այստեղ կարևոր է հոգևոր Հայաստանի և հայի հիմքը, դա լեզուն է, և անչափ կարևոր է, որ Սրբազանն է խոսում է ոսկերենի հայերենով, սա ինձ համար կարևորագույն ցուցիչներից մեկն է, ես վերջերս գրել էի Facebook-ում, համեմատել խնդրում եմ այն մարդկանց, այդ որոնց մշուշի մեջ են, ամբիվալենտ վիճակում են, հասարակությանը միտումնավոր մանիպուլատիվ ձևով հասցրել են ամբիվալենտության վիճակի, որպեսզի մարդիկ չկարողանան կողմնորոշվել։ Շատերը ուզում են ինչ-որ բան անել, բայց նրանք այսպես արհեստական ներդուստ արգելակում ունեն, արգելակված են նրանց կամքը, հենց սա ամբողջ խնդիրն է, որ պետք է լուծվի։ Ես ասեցի, համեմատեք Բագրատ Սրբազանի հայերենը, նրա մտային խորքերը, նրա բարդ բանալիները, գաղտնագրել են ամբողջ համակարգը, և համեմատեք Նիկոլ Փաշինյանի քչ։ Այս սա պիտի հասցնել մարդկանց, նրանց մեջ պիտի, այո, նրանց մեջ պետք է արթնացնել հայերենի քննիչին, որպեսզի հասարակությունը հասկանա, որ ինքը պիտի շեշտը դրվի անպայման հայոց լեզվի վրա։ Դրա համար ես խնդրում եմ մեզ գործիք դարձնել, շատ, այսպես ասած, հստակ ձևով զանգել, երթով յուրաքանչյուրի պատիվը համարի, անկախ տարիքից, չգիտեմ, իր հնարավորություններից և այլնից, որ մասնակցի այս շարժմանը։ Աննա Մանելյան, ուրեմն կարծում եմ, ինչքան խոսանք, խոսանք, արվեստագետներ, խոսել սիրում ենք, երեկեցին ենք, նվագել սիրում ենք, եվ այլ,
կոնկրետ վաղը ինչ եք անում, ասեք, ու կոնկրետ վաղը այս ուղղը ինչ անում, երկրորդը, առաջարկում եմ, կարող է վատ գաղափար է, բայց ասեք, ովքեր որ չեն կարող գնալ իրանց, արվեստագետներից ովքեր չեն կարող գնալ, առաջարկում եմ անել հետաքի ֆլեշմոբեր, ինչ-որ խոսք, ասենք երկեր, նվագեր, համով ինչ-որ վերաբերմունք ժողովրդի, կարող է լավ բանաստացվում, չի դեմ, կազմակերպիչներ կան, փոքր խմբերով արվեստագետներ, բայց չեն ուզի այս պրոցեսը երկար տևեր, ուզենայ շատ արագ տևեր, ինչ անենք, որ արագ տևի, այսքան ժողովուրդ այստեղ կա, այսքան ժողովուրդը ինչ-որ մի բան կարող է անի, սրբազան հայրը, այսքանով. Ես շատ խնդրում համար դրսներ մի առիք, ոչ թե որ ես լավն եմ դրա համար չէ, առիք չկա։ Իմ մոր երես ու կարանայա բաղայի միշը, վեց տարանայիշը, ուրեմն Անաչում, շնորհակալություն եմ առաջարկեմ, որ դա այդ շարժում, այսօր մեծ մասը մեր երկրի համացը մեր երկրի չէ, աշխարհի համացանցումը նաև ապրում, իմ խնդրանքը կլինի հորդորը, որ երևի թե ինչ-որ տեքստ մշակելու և այո, կամ խոսքով ասելու, կամ ամենիք անհատապես, ոչ թե հավաքել ինչ-որ ճլակատներ և այլն, մեկը երկրով կլինի, մեկը խոսքով կլինի, մեկը պարզապես ինչ ասեմ, իր ունեցած հնարավորության և տաղանդի միջոցով կարտահայտին, եթե ուզեք նենց ձեր միջից էլ մի քանի օնկյանոց ում ստեղծեն, որպես հավելյալ պատասխանատվություն չտնենք ուրիշների վրա, որպես կազմակերպելու երևի որ ասմը պահում գրիկուն եմ ուզգում։ Ուրեն եմ, եկեք ես մի այդ առաջարկը շատ եմ թունել, բայց եկեք, եթե անգամանքները ներում են, շատ կոնկրետ այո, երբ վաղը կիրակի է, ոգի դարսցեն տոնն եմ միջայլոց, լավ է, որ ոգի դարսցեն տոնն է, մայիսնի լավ ամիսը։ Ուրեմն, ամեն, ոգի դարսցնային է, ուրեմն, ավերազգյանում է տեղից է ծակերը միջայնց, ուրեմն, ես էլ համարցման տոնին եմ ծամբել, ինչ էլ ասում, որ առջկա օրերի համար, կամ բարկա հենց, կիրակի օրերը հանգիստ է երևի, թե կամ չգիրեմ, եթե մշակութային աշխարում ավելի զբաղված է կիրակերը, թե ոչ, ամենայն դեպս նրանք ոգև դասավանդություններն են, սահան են, ավան են, ազատքրին են, իմ խնդրանքն ու առաջարկն է, որ մեր պարոն Գրիգորյանին խնդրեն կամ իր հետ ոգև ու գալի նստացես, խնդրենք որպեսի տարբեր ուղությունների վրա գնանք, մի խումբը գնա տավուշ, մի երեք մեկինայի խումբ գնա տավուշ, շատ լավ, ճիշտ այնպես, եվ մի խումբը գնա Տավուշ, մի խումբը գնա Սյունիք, գծենք, որոշենք ինչ ենք անում, կազմակերպենք անում, երկրորդ առաջարկը մեր Աննայի կողմից առաջարկված, նաև հեռուստատեսային եթերներն են գնում, կա մեր ցամացանցային իմաստով այդպես կոչված Վլաշմովը ինչպես է լիրում, լուսարցակի տակ ներում է, ուրեմ են այդպես կազմակերպեն իստապես, դաշտը պետք է ինքի իրեն ամբողջության, այսպես շղթայական ձևով, բոլոր ուղիցները վարդայարություն կրինի, երկրորդ պարագան, ես ես տեղեկությունները ոստիկանում եմ։ Երկրորդը ձեզ տեղումիությունները պոտացեմ ես, մի մեկ շապատվան մեջ մենք տարբեր հանդիպումներ ենք ունենալու, և կիրակի օրը մեր
կարևոր հավաք լինելու անդրա հավաք այս իրավիճը։ Հաջորդ իրավիճը ամսի 26-ը, ամսի 27-ից մեր նախաձեռնություններն են սկսել շատ որոշակի եւ հայերեն ասած կոնկրետ եւ այո, թե մեր մտածումներն այն են, որ մայիսը լավ ամիս է։ Ինչերը կողքեր երսի պարտքում, մենք ամեն ինչ էլ կարող ենք անել, ամաջան, մեր տերը ամենը 12 աշակերտով էր աշխարել գլխի վայր պարտքում։ Եվ բարեբախտաբար նաև մարդիկ ենքան ինքնավուխ արձագանքում են, և հատկապես դուք և վստահաբար ձեր ներկայությունը և ազդեցությունը շատ մեծ է դնում։ Այն լսարանի առջև, ովքեր վստահելիություն, վստահություն ունեն, յուրաքանչյուրի նկատմամբ։ Այնպես որ լավ է, որ ես առիթնա բոլորի տեսնել։ Մենք վերականաբար ոքեր հավաքել ենք այստեղ և կան նաև շատ շատերը մշակույթի գործիչներ, արվեստագետներ, որոնք որ չեն կարողացել ներկայինել և իրենք իրենց հողոքով Հայաստանից դուրս են, Ավստրալիայից, Արգենտինայի դարձել, այսօր եւ նաև զանգում են։ Հիմա ես կոնկրետ առաջարկ ունեմ, մենք ունենք ընդհանրական բողոք, ես ամեն ինչի հետ կապված, որը սրբազանը ամեն ինչի մասին արդեն խոսեց, ես չեմ ուզում անդրադառնալ, և կա հստակ բողոք այսօրվա հետ կապված։ Դուք տեսել եք տեսանյութերը, թե ինչպես են մեր քույրերը, մեր մայրերը լացում, գիրանցում, տեսել եք թե ոչ։ Հիմա ես առաջարկում եմ բոլորում միասին, ովքեր այստեղ հիմա հավաքվել են, կոնկրետ ելնենք գնանք Հանրապետության հրապարակ, կամ նենք լրատվական միջոցները թող գան, ամեն մեկս թող իր բողոքը ներկայացնի։ Մենք դեմ ենք, և մենք չենք ուզում մեր ժողովուրդը այդ վիճակում հայտնվի, ինչ որ հիմա իրանցում է։ Եվ մեր այս մեր աջակցությունը հայտնենք, բոլորս միասին այստեղից շարժում ենք, համաձայն ենք։ Չէ, ոչ ոք չի շեղվելու, այո, միասին են գնում։ Եվ ոչ եմ անում բոլոր լրատվամիջոցներին, թողան այնտեղ և մեր բողոքի ձայնը բարձրացնեն, հասցնեն դեր։ Ասենի լասում են բաների ժամանակ էլ հրահարումների մանավանդ կիրանցում որ տեղի ունեցան, ասում ուր է իր գայր երկերին ձայնը հնչեց ձեր զրումի հայաց վերմենին։ Եվ այդպես էլ կար։ Ժողովուրդջան, ես դիպան շատ հաճախ անվճացնում եմ այս ընթացքը, որովհետև մեր դիմաց շատ լուրջ մարդիկ են, լուրջ են իմաստով, զինվածության իմաստով։ Իրենց համար արժեքը իրենց պաշտոնը չկորցնելն է։ Մեզ համար արժեքը մեր հայրենիքը վերականգնելն է։ Եվ մեր պատիվը վերականգնելն է։ Եվ բնականաբար այս պայքարի մեջ փոքր մանը վիճակը պաշտոն, աթոռ, նվագն էականորեն պարտվելու է նրան, ինչ որ մենք անում ենք։ Ես խնդրում եմ ձեզ, հորդորում եմ, շատ ակտիվություն դրսևորեք, շատ-շատ ճշմարտության համար աշխարհը խաչված թող լինի ձեզ համար, դուք էլ աշխարհի համար։ Եվ մի կասկածեք ինչ որ անում, արդեն այստեղ լինել է ձրա վկայությունը։ Եվ ու խնդրանք է ձեզ ամեն հնարավոր միջոցով, ամեն հնարավոր տարբերակով, այս ժամանակահատվածը օգտագործեք յուրաքանչյուրդ առաքյան լինելու սկզբունքով, մարգարե լինելու սկզբունքով, ճշմարտությունը կրող լինելու սկզբունքով, արդարության մասին անընդհատ կարոզելու սկզբունքով, ընկեղծ, մեղծ, վերլուծություններ մի արեք, արկեղծ մի արեք, խոսեք ստի մասին ճշմարտություն։
Եվ շատ եմ ուզում ձեզ այդ ճանապարհի միջից էլ որևէ ձեր տկարություն չունենալ։ Զորանանք Աստված օրդին, ուղղակի կներեք, որ մոտի մեր սպայական կազմը գան հանդիպեն։ Դուք մեր մշակույթի սպաներն եք, իրենք են մեր ձեզ պաշտպանողներն են, մեզ պաշտպանողներ։ Սրբազան Մհաց կարոնը։ Այո, Հայրի ջան։ Այո, ես Հայրի ջան։ Փորձեմ քարտ ձեռնել։ Բարև ձեզ, ողջունում եմ բոլորին։ Ստացված բնավ խոսքը հասար։ Նախ ասեմ, որ ոչ միայն Գևորգյանի տեսան մեր ժամանակների ամենամեծ հերոսներից մեկը, պոդքասթում շարունակ ապրում են մոստերը։ Մի բան տեսա։ Սրբազ մի հարցը ուզում ձեզ ուղղել հոգևոր դաշտից։ Ճիշտ ասած, այս թեմայի շուրջ ես միշտ ուզել եմ լսել հայ առաքելական եկեղեցու մենք խորոշումը։ Նախ քաղաքական տեսանկյունից կարծում եմ հրաշալի կլինի, եթե մենք վերաիմաստավորենք անկախության հռչակագիրը և հիմնական գրավառը։ Մշակութային տեսանկյունից կարծում եմ մի գլխավոր զենքը կոնի 10-ը։ Եվ մի հարց ցեղասպանության հետ կապված մշակութային տարածքը։ Իմ պատը մանասկերտից է եղել։ Իմ պատը մանասկերտից է եղել և վերամբողջ ընտանիքը զոր է եղել, որջում է հայտնվել է գյուղը մանկականին։ Ինչո՞ւ է։ Ես հարցս էստեղ ձևակերպում, ինչպիսին է հուսաձերազնական կամ հայ առաքելական եկեղեցու հայրենիությունը և մտածումը 1915 թվականին ունեցածի դերաբերյալ քրիստոնեության տեսանկյունից։ Շնորհակալություն։ Ջան, այդ հարցի պատասխանը տրվել է 2015 թվականին ցեղասպանության մեր նահատակների սրբապատասխանը։ Իսկ ինչու՞ է։ Երևանը